Պատահականություն չէր հայոց ցեղասպանությունը, Եվրոպան պետք է սթափվի, այլապես լե հայտնի լրագրող Տոմաշ Մացիչուկի սենսացիոն գրառումը, Պես Թայմս կետրոն գրում է. Հայոց ցեղասպանությունը պատահականություն չէր, Եվրոպան պետք է սթափվի, կամ մենք պետք է գիտակցենք պահը, կամ էլ 50 տարի անց մեր թոռներին կստիպեն ապրել մահմեդականների նման։ Լե հայտնի լրագրող Տոմաշ Մացիչուկը մտադրություն էր հայտնել ֆիլմ նկարել Արցախի մասին, սակայն ադրբեջանցիները սկսել էին վիրավորել և սպառնալ իրեն։ Իր էջում Տոմաշը մասնավորապես գրել է. «Հանդիպում եմ ռուս զինվորական լրագրող ընկերներիս ու որոշում ենք ֆիլմ նկարահանել Արցախի մասին։ Իսկ սկզբան ուզում էինք ֆիլմ նկարահանել Ղրիմի մասին, սակայն հավանաբար մեր առաջին համատեղ ռուս լեհական նախագիծը կլինի քաղաքակրթությունների բախումը Հայաստանում, մի պատերազմի մասին, որում հայերը պաշտպանում են իրենց հողը և քրիստոնեական աշխարհը մահմեդականերից. Եվրոպան պետք է սթափվի և եզրակացություններ անի. Հայոց ցեղասպանությունը պատահականություն չէր, և Արցախի դեպքում ողբերգությունը կարող է կրկնվել մեր աչքի առջև. Մենք պետք է հնարավորինս շուտ գիտակցենք այդ սպառնալիքը ու համարժեք քայլեր ձեռնարկենք քաղաքակրթությունների պատերազմ ընթանում. Արցախ, Կոսովո, ՌԴ-ի և Եվրոպայի մահմեդականացում, կամ մենք պիտի գիտակցենք հիմա, կամ էլ 50 տարի անց մեր թոռներին կստիպեն ապրել մահմեդականների նման», գրել է Տոմաշ Մացեյչուկը։